ծրագիրը live է, եթե հարցեր ունեք կարող եք զանգահարել։ Մենք ներկայացնում ենք տարբեր տեսակ insurance-ներ, երբ որ եթե խոսում ենք Universal Life-ի մասին, Universal Life-ի տեսակները կա Guaranteed Universal Life, կա Flexible Premium Adjustable Life, Universal Life, term-երի մասին որ խոսում ենք, ունենք term-եր 10 տարով, 15, 20, 25, 30 եւ այսօր ծրագիր ունենք, որ մինչեւ 35 տարի term insurance անցյալում չենք ունեցել դա։ Whole life-ների տեսակներ ունենք տարբեր կամփաների հետ ու շատ լավ կամփաներ, մի քանիսի անունը կարող եմ տամ, Mass Mutual-ը, Guardian-ը, so եթե whole life-ով հետաքրված եք, մենք whole life-եր ենք վաճառում եւ դրանից այն կողմ ունենք tax planning գործով ենք զբաղվում, եթե IRA-ներ ունեք, հետաքրված եք ձեր IRA-ները review անեք կամ եթե աշխատել եք մի հատ կամպանիայում եւ հիմա այդ կամպանիայից դուրս եք եկել, այդ գումարը մնացել է այնտեղ, չեք իմանում ինչ անեք, մենք կարող ենք ձեզ օգնել այդ account-ը transfer անենք նոր IRA account-ի մեջ, այդ գումարը դնեք այնտեղ, մինչեւ դուք անցնեք թոշակի։ Եվ հիմա ուզում խոսեմ մեր շաբաթվա մեջ ինչ հարցեր որ ստանում ենք մեր ունեցած հաճախորդներից, դրա պատճառով հարցեր են դուրս գալիս եւ ուզում եմ այդ հարցերի շուրջ խոսենք, որտեվ նույն հարցը շատ ենք ստանում, so վստահ եմ բոլորդ այդ հարցը նման հարցեր կունենաք։ Այսօր ասենք շատ հաճախորդներ զանգահարում են եւ ասում են, «Օ, գիտեք, ես գնացել եմ թոշակով եմ աշխատում ենք, որ թոշակի անցնենք եւ դրա պատճառով իմ թոշակի այդ գործանողը ինձ ասում է, գիտեք, եթե life insurance ունեք, կարող ենք օգնել ձեզ, որ այդ life insurance-ի payment-ները էլ չվճարեք»։ Դա աշխատում է այս ձևի, եթե դուք ունեք term life insurance, թե մշտական ծրագիր, ընդհանրապես ծրագրերի life insurance-ների վրա waiver of premium option կա, որը նշանակում է հետեւյալը, եթե դուք հիվանդանում եք, դա գումար չի տալիս ձեզ directly, դա վճարում է ձեր insurance-ի payment-ը։ Եթե դուք ասենք առողջական խնդիրներ եք ունենում, որ այդ առողջական խնդիրի պատճառով դառնում եք անաշխատունակ, այդ ժամանակ insurance company-ն ձեր payment-ը whether $50 է այդ insurance-ի payment-ը ամեն ամիս, թե $5,000, կապ չունի, dollar amount չկա դրա վրա դրված։ Insurance company-ն ձեր payment-ը ձեր տեղը կվճարի, բայց շատերը ուզում ճիշտ հասկանաք, երբ որ սրա մասին խոսում ենք, ասում են, «Օ, գիտեք, եթե 65-ից հետո ես թոշակի անցնեմ, այս payment-ները նորից պետքա իրանք միջև կյանքով մեկ վճարեն»։ Չէ, հայրենակից հասկացեք, այդ policy-ների մեջ գրված է disability waiver premium-ը effective է before age 59, եթե ուզում եք lifetime payment-ները վճարվի։ So եթե դուք ունեք term insurance 59 տարեկանում հիվանդացաք եւ անաշխատունակ եղաք, այդ ժամանակ insurance company-ն ձեր payment-ները ձեր տեղը կվճարի միջև կյանքի վերջ։ Իսկ եթե 60-ից հետո այդ վիճակում, ասենք առողջական խնդիրներ ունեցաք ու եւ չեք կարող աշխատեք, insurance company այդ payment-ները կվճարի 5 տարի կամ միջև 65 տարեկան։ Դե 60-61-ում իրանք միշտ limit են անում միջև 65 տարեկան։ Դա term insurance-ների մասին էր խոսքը։ Այսօր մենք ունենք term insurance-ներ համեմատած 5-10 տարի առաջ չունեինք այդ հնարավորությունը, որ term insurance-ների մեջ ունենք living benefit-ներ։ Եթե անձը ունենում է առողջական խնդիր, heart attack, stroke կամ cancer, այդ 500,000-ն կամ 1 միլիոնանոց insurance-ն է, այդ insurance-ի մեկ մասը դուք կստանաք ձեր ողջ ժամանակ։ Զանգ ենք ստանում։ Այո, լսում եմ ձեզ։ Hello։ Ալո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ալոյի հետ եմ խոսում։ Այո։ Ալո ջան, մի հատ հարց ունեմ։ Term insurance-ի համար։ Ես term insurance ունեմ New York Life-ից։ Եվ դա առել եմ երևի 13-14 տարի առաջ, term էր 20 տարի։ Okay։ 7 տարի հետո, 6 թե 7 տարի հետո վերջանում է։ Բայց ես կապնվեցի իմ agent-ի հետ, որտեղ գիտեմ, որ նախորդում ասել եք, որ կարելի է հետո ընթացքում term insurance-ը փոխել, որ մշտական սարքել, երբ որ հնարավորություն լինի իհարկե, բայց ես զանգեցի իմ agent-ին, ինքը ասեց, որ այդ հնարավորությունը չկա, այսինքն 7 տարի հետո իմ insurance-ը վերջանալու է։
ասելա չեք կարող փոխել, թե եթե ուզում եք փոխեք մշտականի, պետքա բժշկական քննությունով անցնեք։ Հա, պետք է բժշկական քննությունով անցնեմ, հենց դա է ուզում ասել, այսինքն փոխել հնարավոր է, բայց հիմա ես չգիտեմ, ուրիշ խնդիրներ ունեմ, բայց հիշում եմ, որ ասում եք, որ առանց բժշկական քննության կարելի է փոխել մշտականի։ Հիմա ի՞նչն է պատճառը, որ ես New York Life-ից որ գիտեմ լավ էլ company է, Չէ, շատ հոյակապ company է ինքը, բայց հիմա ես կբացատրեմ, կասեմ տարբերությունները, որտեղ ամեն company տարբեր limitation-ներ, clause-ներ ունի։ Ուրիշ հարց ունեք հայրենակից։ Չէ, միայն որ նա բացատրեք, շատ շնորհակալ կլինեմ։ Okay, ստեսություն։ Okay։ Մերսի զանգի համար։ Հարգելի բարեկամներ, մենք այսօր երբ որ ասենք խոսում ենք term insurance-ների մասին, company-ներ կան, որ ասում են մեր term insurance-ը convertible է, դա նշանակում է կարող եք ապագային փոխեք մշտականի։ Եվ շատ company-ներ կան, որ այդ conversion-ի ժամանակ limitation-ներ ունեն։ Հիմա օրինակ մեր հայրենակից ասած New York Life-ից ես policy ունեմ, 10 տարին անցել է, 13 տարվա policy է եւ ուզում ենք փոխենք, եւ agent-ը ասում է, որ հիմա բժշկական քննությունով պետք է անցնենք։ Այդ company term insurance-ը ուրեմն նշանակում է, որ իրանք term-ը conversion անելը 10 տարից հետո եթե conversion եք անում, բժշկական քննությունով պետք է անցնեք։ Հիմա դրա համար երևի վստահ եմ ձեր agent-ը տարիների ընթացքում ձեզ միշտ հիշացրել է եւ ասել է, որ եթե ժամանակը գալիս մոտիկանում է, այդ term insurance-ը փոխենք մշտականի։ Հենց որ 10 տարին անցնում է, այդ company-ն ասում է 10 տարից հետո եթե conversion անեք, մենք պետքա բժշկական քննությունով անցնենք։ Եվ ես այսօր ունեմ insurance company-ներ, որ իրանց հետ աշխատում ենք, որ իրանք ասում են միջև ասենք 30 տարվա մենք policy ենք գրում, դա ասում է 29-րդ տարի միջև ձեզ option է տալիս, որ կարող եք դա փոխեք մշտականի առանց բժշկական քննության։ Եվ կան company-ներ, որ ասում են, okay, մեր term-ը 30 տարի է, 15 տարի հետո պետքա փոխեք կամ 20 տարի հետո պետքա փոխեք, թե չէ այդ ժամանակը, որ անցավ conversion-ի, ել դուք իրավունք չեք ունենա փոխել։ Ես term policy-ներ ունեմ, որ գրել եմ 20 տարի առաջ, հիմա նորից, ասենք, կարամ ասեմ company անուն, որ մենք շատ իրավունք չունենք ասելու անուններ, բայց Prudential-ի հետ ես այսօր հաճախորդներ ունեմ, որ իմ առաջի company-ներից մեկն է եղել, որ աշխատել ենք, նրանց policy-ները մենք փոխում ենք, convert ենք անում մշտականի առանց բժշկական քննության, որը 19-20 տարվա policy-ներ են։ So company տարբերվում է, ընդհանրապես այս mutual company-ները, որը Mass Mutual-ն է, New York Life-ն է, Guardian-ն է, Northwestern Mutual-ն է, իրանց այդ conversion-ը մի քիչ ավելի խիստ է, երբ որ ասենք դուք փոխում եք term-ից մշտական, իրանք միշտ այդ policy-ների մեջ գրում են։ Ես Mass Mutual-ի հետ շատ մեծ քանակի բիզնես ենք անում եւ conversion-ի ժամանակ օրենքներ կան, դա ասում եմ միջև այս տարի դուք կարող եք փոխել, սրանից հետո էլ չեք կարող փոխեք։ Եթե ասենք 18-րդ կամ 20-րդ տարին արդեն մոտիկանում է, պետք է անպայման conversion անեք։ Վստահ եմ կարողացա ձեր հարցին պատասխանել։ Այսօր ես մի քանի հատ տարիքների արժեքներ եմ հաշվել term insurance-ի հետ կապված։ Հիմա արժեքներ պետք է ասեմ, բայց միջև արժեքները ասել մի բան եմ ուզում ասեմ այս term insurance-ի եւ disability waiver-ի մասին։ Մի քիչ առաջ խոսեցինք, զանգ եկավ, միտքս կտրվեց։ Երբ որ ասենք մենք վերցնում ենք term insurance-ներ, ժողովուրդ, անցյալում մեր term insurance-ները որ եղել է 5 տարի եւ անց։ Այդ ժամանակ term-ը այս ձևի էր։ Մարդը առնում էր policy-ին 20-30 տարով, եթե այդ 30 տարին լրացավ, ոչ մի բան չպատահեց, մահ չեղավ, insurance company-ն այդ policy-ին cancel է լինում եւ վերջանում է։ Ու ընթացքում ոչ մի benefit չունեք այդ policy-ներից։ Այսօր term insurance-ները, որ մենք ունենք, այսօրվա term-երը, մենք ունենք living benefit-ներ։ Եթե դուք ունեցաք heart attack, դուք ունեցաք stroke, դուք ունեցաք cancer, այդ դեպքում insurance company-ն դիմացից advance pay անում, դա settlement է։ 1 միլիոնոց policy-ին կարող է իրանք տան 700,000, բայց այդ 700,000-ը դուք կարող եք վերցնել օգտագործել ձեր ողջ ժամանակ։ Եվ մեր community-ում, հայկական community-ի մասին այս խոսքը, շատ-շատերը մեր հայերը 60 չհասած գնում են disability, որովհետև մենք ծանր աշխատող ազգ, տանջող մեզ, մեր զավակների համար շատ-շատերը չեն դիմանում ու մինչև 60 տարեկան գնում են թոշակի։ Եթե
Այդ վիճակում ենք մենք, մեր ազգի տեսակն է դա, մենք երկար չենք կարող աշխատենք։ Կոչ եմ անում բոլորիդ, որ դուք վերցնեք term insurance, վաղը մյուսօր, տարիները անցավ, դուք 60 չասած, եթե գնացիք disability եւ claim արեցիք, գնացիք թոշակի։ Այս policy-ները, term policy-ները, եթե դուք վերցնում եք, ապագային եթե հիվանդացաք, insurance company-ն ձեր payment-ները ձեր տեղի կվճարի, որը benefit է, շատ-շատերը օգտվում են սրանից։ Պատճառը նա է, որ եթե անձը հիվանդացավ, էլ insurance policy-ին payment չի տա։ Insurance company-ն ձեզ գումար չի տա, որ դուք վերցնեք ծախսելու ձերքի գումար, բայց ձեզ կտա կվճարի ձեր insurance-ի payment-ը, որ այդ 30 տարի հետո այդ policy-ն expire պետք է լիներ, հիմա էլ expire չի լինի։ Insurance company-ն ձեր տեղը ձեր payment-ները կտա։ So, եթե ունեք term insurance-ներ հնից վերցրած, ձեր agent-ներին կարող եք կապնվել մեր հետ։ Ես ձեզ կօգնեմ այդ հարցում, որ եթե ձեր policy-ն գրվել եք 1, 2 կամ 5 տարի առաջ, մենք կարող ենք դրա վրա ավելացնել waiver of premium։ Payment-ը կշատանա մի քիչ, բայց դուք կունենաք այդ benefit-ը։ Հետո այսօրվա modern term insurance-ները եւ մշտական policy-ները ունեն այդ living benefit-ները։ Ինչու՞ չեք ուզում օգտվեք դրանից։ Եթե մենք նայենք policy-ներ, որ մենք գրել ենք 5 կամ 7 կամ 8 տարի առաջ, այսօր մենք համեմատություն ենք անում այդ policy-ները այսօրվա արժեքները, կարամ ասեմ շատ մոտիկ արժեքներ եւ դուք կունենաք այդ living benefit-ները։ Օգտվեք հայրենակիցներ։ Մի հատ էլ հարց ունեն շատերը, որ հարցնում են, ասում են, որ մենք ես policy եմ վերցրել եւ իմ agent-ը ինձ ասեց, եթե ես հիվանդանամ, ինձ insurance company-ն ամիսը $10,000 գումար է վճարելու։ Ես ուզում դրա մասին մի քիչ ավելի մանրամասն խոսեմ, զանգ ենք ստանում ընդունենք եւ բացատրեմ սա։ Այո, լսում եմ ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես 55 տարեկան եմ, ուզում եի իմանալ այդ term insurance, որ վերցնեմ, ամենաերկարը քանի տարով կարող եմ վերցնել, 20, 30, թե ավել կա։ 55 տարեկանին դուք կարող եք վերցնել 30 տարով։ Դրանից երկար ավել չկա։ Չէ, որտեվ եթե միջև 45 տարեկան 35 տարով կարող ենք գրել։ 45-ից հետո լինում է 30-32 տարով կարող ենք միջև stretch անենք։ Հա, որովհետև նա թանկ է մշտականը, մտածում եմ կարող ենք սենց ավի 30 տարուց ավել վերցնել դրա համար։ Չէ, էդի ծրագրից հետո կզանգահարենք, խոսենք ձեզ կարամ կոմպյուտերով հաշվեմ, բայց կարծում եմ 30 կամ 32 տարով կտա ծրագիրը։ Հա, շնորհակալ եմ, շնորհակալ։ Նույնպես, տեսցում։ Այս նույն համարով զանգահար։ Այո։ Հա, շատ լավ, շնորհակալ եմ։ Ահա։ Հարգելի բարեկամներ, ուզում եմ հիմա մի քիչ ավելի շատ concentrate անենք այս long term care insurance-ի վրա, որովհետև շատերը, կասեմ 10 անգամ շատ, եթե շատ եմ ասում, 5 անգամ մինիմում շաբաթվա մեջ զանգ եմ ստանում, policy-ներ են բերում գրասենյակ եւ նայում ենք այդ policy-ները, review ենք անում, of course անվճար, բայց երբ որ հաճախորդը գալիս է մեր օֆիս ասում է, որ գիտես գնացի ես իմ ինչ agent-ի մոտ, այս agent-ը ինձ ասեց, գիտես մեջքդ եթե մի քիչ ցավա, այս 500,000-ից policy որ ունես, ամիսը քեզ $10,000 գումար է տալու։ Երբ որ ես policy-ն վերցնում եմ, կարդում եմ, policy մեջ գրած է, երբ որ դուք հիվանդացաք, պետք է լուրջ առողջական խնդիրներ լինի։ Հարգելի բարեկամներ, զանգ ենք ստանում, բայց այս անգամ չեմ վերցնում, մի քիչ սպասեք նոր զանգեք, միտքս անպայման պետք է փոխանցեմ։ Երբ որ այս policy-ն ես վերցնում, կարդում եմ, policy-ի մեջ գրված է if you're sick, you're unable to do 2 out of 6 daily activities։ Երբ որ մենք ասում ենք երկու activity, դրանք հետևյալն է, մենք ունենք 6 հատ օրական activity։ Լողանալ, հաց ուտել, շոր հագնել, շոր անել, restroom օգտագործել եւ քայլել։ So դրանցից եթե մենք երկուսը չենք կարող function-ենք, insurance company-ն ձեզ ամսական գումար է վճարելու։ Միտքը դա է, ոչ թե մեջքս մի քիչ ցավում է կամ գրիպ եմ ինձ ամսական $10,000 գումար է տալու։ Գիտեք, որ insurance company-ները տենց հեշտ գումար ոչ մեկին չեն փոխանցում։ Զանգը վերցնենք հիմա։ Այո, լսում եմ ձեզ։ Okay, Dr. Abelyanն է։ Չէ, դոկտոր Աբելյանի ծրագիրը վերջացել է, իրան զանգեք։
երևի forward չի արել, չի փոխել ծրագիրը։ Բայց TV-ով տալիս է live դրա համար եմ զանգում։ Էսի իմ ժամն է, էսի Ավո Առաքելյանի insurance-ի ժամն է։ Բայց հիմա դոկտոր Աբելյանը TV-ով խոսում է եւ live է գրած։ Չեմ կարծում, մի բան սխալվում եք երևի։ Կարող է freeze ա եղել ծրագիրը։ Ում ծրագիրը։ Աբելյանի։ Չեմ անում, երևի մի բան սխալ եք հասկացել։ Ես Կներեք, երևի սխալմունք էր եղել։ Հարգելի բարեկամներ, երբ որ long term care-ի մասին ենք խոսում, ուզում եմ ճիշտ հասկանաք, այս ծրագրերը այդքան հեշտ է insurance company-ները չեն գումար վճարում եւ policy-ի մեջ detail գրած է։ Եթե դուք հիվանդ եք, հնարավորություն չունեք, որ ձեր օրական activity անեք, հիմա անձը մենակ չի կարող լողանալ, շոր չի կարող հագնել, որտեվ ուսերի պրոբլեմ ունի կամ թևի ձեռքի պրոբլեմ ունի, չի կարող լողանա, այդ ամեն ինչը detail գրած է policy-ի մեջ։ Իսկ շատերը դուք ասենք կարող է agent-ն ասել ներկայացնում կամ դուք sense շատ ճոխ եք լսել այս ամեն ինչը ձեր համար հեշտացնելու համար ասում եք, «Ո մեջքս մի քիչ ցավակը տա»։ Այդ մեջքը ցավալով չի, այդ մեջքի խնդիրը այնքան լուրջ պետքա լինի, որ դուք չկարողանաք մենակ լողանալ կամ մենակ շոր հագնեք։ Էսի հասկացեք, որովհետև չեմ ուզում խապնվեք, վաղը միսօր գա 70 տարեկան, 80 տարեկան անձը լինի եւ տեսնի, որ իսկականից այնքան լուրջ պիտի խնդիր լինի, որ կարողանա այդ դրանից գումար փոկի։ So ճիշտ հասկացեք, ծրագրերը կարդացեք, եթե հնարավորություն չունեք կարդալ, հասկանալ, եկեք գրասենյակ, կզանգենք company, ես ոչ մի անգամ իմ կողմից statement չեմ անում։ Երբ որ այդ policy-ն տեսնում եմ, զանգում եմ company, այդ company rep-ը, որը claim department-ն է, ասում ենք, որ okay, կարող եք մի հատ բացատրել, եթե այս մարդը հիվանդանա, ոնց է վճարելու այս ծրագիրը։ Դրանից հետո դուք կարող եք կարծիք կազմել, ոչ ինձ լսեք, ոչ մյուս agent-ին։ Լսեք այն մարդուն, ով որ ձեզ գումար է տալու, երբ որ ժամանակը գա։ So դրա համար խնդրում եմ, եթե հնարավորություն չունեք դուք զանգեք company ճշտել այդ policy-ները, եկեք գրասենյակ, ես ձեզ կզանգեմ ձեր համար, դուք կլսեք, կդնենք speaker-ի վրա, կխոսենք։ Եթե ունեք հնարավորությունը, զանգեք company confirm արեք, որովհետև այսօր այս living benefit-ներով ծրագրերը մի քիչ սխալ ձևի է ներկայացվում, շատ sense սիրուն են բացատրում, շատ ճոխ, որ գիտես հիվանդացար, այսքան գումար է ստանալու եւ այլն։ Հիմա մեկ էլ ուզում եմ մի քիչ խոսեմ ծխող եւ չծխողի տարբերությունը։ Այսօր անցյալում չի եղել դա այդքան, ասենք flexibility։ Երբ որ անցյալում մենք մեկին ծրագիր էինք գրում, երբ որ ծխախոտ օգտագործող էր, այդ $100-անոց payment-ը դառնում էր $267-300։ Այսօր մենք ունենք company-ներ, որ ծխողներին շատ reasonable արժեք։ Եթե դուք մեկ պաճկա կամ պակաս սիգարետ եք ծխում կամ սիգար եք ծխում օգտագործում եք նիկոտին հասկացողությունը, այսօր ասենք company-ներ կան, որ դա շատ թույլ են նայում եւ ձեր insurance-ի payment-ը շատ չնչին փոփոխություն ալնում։ Եթե payment-ը լինելու էր $100, կարող է payment-ը լինի $120։ Այսօր company-ներ կան, որ preferred rate են տալի նիկոտին օգտագործողներին։ So այս ամեն ինչը կարող եք դուք օգտվել, որտեվ ես ամեն օր լսում եմ ու սիրտս ցավում է, որ շատ-շատերը կան, իրանք heavy ծխող են, պաճկաներով սիգարետ են ծխում, երբ որ գալիս է insurance-ի ժամանակ, ասում է, գիտես, կասենք մի բան մեր agent-ը գնացինք մեկի մոտ հանդիպեցինք, ինքը ասեց, էսի take care կանենք։ Հայրենակիցներ take care անելով չի էսի։ Վաղը միսօր insurance company-ն ամեն պատճառ գտնելու է, որ ձեր դիմաց օգտագործի, որ այդ claim-ը չվճարվի։ So չեք ուզում, որ այն վիճակում հայտնվեք, որ ձեր գլուխը հանգիստ տնեք, բարձին քնեք, որ չմտածեք, վաղը չեմ ուսոր, եթե ես ակսիդան արեցի կամ մի հատ հիվանդություն եկավ իմ մոտ ինձ մի բան պատահեց, insurance company-ն ես 1 միլիոնի coverage-ը որ առել եմ, ինձ սպանելով այդ գումարը վճարում եմ, insurance company-ն ես գումարը վճարելու է իմ կնոջս կամ իմ երեխեքին։ So ռիսկի մի գնացեք, այդ կեղծումները իմացեք, ժամանակավոր կեղծումները, օրերից մի օր բացվում է ու այդ policy-ները չի վճարվում։ Շատերը ներկայացնում են, որ չէ, մի քիչ ժամանակ հետո այս policy-ն վճարելու է, ոչ։ Policy-ի մեջ գրվում է fraud is always contestable։ Եթե դուք intentionally fraud եք արել մի բան կեղծել եք,
դա insurance company-ն օգտագործելու է ձեր դիմաց եւ այդ claim-ը չի վճարելու։ Ուզում եմ վստահ լինեք, company-ներ կան, որ մի քանի դոլար ավելով դուք կարող եք որպես նիկոտին user policy վերցնեք այդ տեսակ company-ից։ Մի խափնվեք, որտեղ մեր ազգը տարիներով մենակ ջարդել ենք։ Այսօրվա օրով մենք կոտորվում ենք, միշտ տանջված ազգ ենք եղել։ Այսօրվա օրով գոնե այս երկրում, որ դեմոկրատիկ երկրում ենք ապրում, գոնե փորձենք ամեն ինչից օգտվենք ճիշտ ձևի։ Ոչ թե նորից խափենք մենք մեզ, որ էսի լավ է լինելու, բայց այդ ձևի չի։ Եվ հիմա ուզում մեկ էլ խոսեմ Universal Life ծրագրերի մասին։ Universal Life երկու տեսակ Universal Life կա։ Universal Life կա, որ կոչվում է Flexible Premium Adjustable Life, դա այն տեսակն է, որ դուք սկսում եք շատ էժան գնով, policy-ն վերցնում եք, օրինակ այսօր վճարում եք $100, 20-25 տարի հետո այդ ինշորանսը, որ $100 վճարում եք, սկզբնական ժամանակ դուք այդ $100-ից ասենք վճարում եք $20 գնում էր ինշորանսի ծախս, $80 գնում էր ձեր cash account-ին։ Մի 10-15 տարի հետո այդ ծախսը այնքան է բարձրանում, որ այդ $100 չի հերիքում եւ նրանք վերցնում են ձեր cash account-ից եւ policy-ին սկսում է արդեն այդ cash-ը պակասել եւ մի հատ տեղ է գալիս, որ էլ այդ ձեր ուղարկած payment-ը չի հերիքում, որ ձեր ծախսը փակի։ Ուզում եմ ճիշտ հասկանաք, երբ որ խոսում ենք index universal life policy-ների մասին, դրանք այդ ձևի են աշխատում։ Մի հատ point է գալու, որ այդ ձեր տված payment-ները չի հերիքելու, որ ձեր ծախսը փակի եւ insurance company-ն ձեզ notice է ուղարկելու, ասի գիտեք, դուք ունեք policy $500,000, վճարում եք ասենք $250, հիմա պիտի վճարեք $600, որովհետև 250-ը էլ չի հերիքում ձեր ծախսը փակի, այն cash-ն էլ ենք վերցրել մեջից, էլ ոչ մի տեղից բռնվելու տեղ չունենք, այդ ձեր ամբողջ գումարը, որ դուք ուղարկում եք, գնում է ծախս ու այդ էլ չի հերիքում, արդեն double triple է դարձել։ So երբ որ դուք ունեք Universal Life, Index Universal Life, որը policy մեջ գրում է Flexible Premium Adjustable Life, այդ ծրագրերը շատ ուշադիր եղեք։ Կարող եք այսօրվանից payment-ը բարձրացնել, որ այդ policy-ն վաղամիսօր ձեզ տուփիկի մեջ չգցի։ Կամ եթե շատ ուշ չի, կարող եք փոխել մի քիչ ավելի մշտական, ավելի ֆիքսված ծրագրեր վերցնել։ Եվ դրանից հետո ունենք Guaranteed Universal Life, որը դա աշխատում է մոտավորապես Whole Life-ի նման, երբ որ գնում է ծախսի մասին խոսքը։ Այդ policy-ն ունի fixed ամսական payment, այդ policy-ի ծախսը չի բարձրանում, դուք այսօր վերցրեցիք մինչև 95 տարեկան ծախսը նույնն է մնում, տարիների ընթացքում չի թանկանալու։ Ու այդ նույն payment-ով դուք կունենաք մինչև 100 տարեկան այդ նույն coverage-ը։ Այդ policy-ների մեջ դուք կարող եք ունենալ long term care, որի եթե ձեզ մի բան պատահեց տարիներ հետո, հիվանդացաք, լուրջ առողջական խնդիրներ ունեցաք, insurance company-ն ձեր policy 2%-ը ամեն ամիս կվճարի ու պահումներ չի լինի։ Եթե դուք ունեք 250,000-անոց policy, այդ 250,000-ը full կստանաք 50 ամսվա մեջ, որը ձեզ կվճարի ամիսը $5,000։ Եվ երբ որ խոսում ենք Universal Life ծրագրեր կան, որ մեջը գումար է հավաքում։ Ծրագրեր կա, որ մենակ insurance-ը միջև կյանքի վերջ շարունակվում է, եւ Universal Life ծրագրերի մեջ նորից մենք ունենք living benefit-ներ, heart attack, stroke, cancer, այդ տեսակ մի բան պատահեց, անձը կարող է օգտվի այս ծրագրից։ Հարգելի բարեկամներ, մենք նորից կշարունակենք մեր ծրագիրը, խնդրում եմ հետևեք մեզ, համփորձակ եղեք, մենք կհանդիպենք 2 շաբաթ հետո, եթե հարցեր ունեք, այս նույն համարին կարող եք զանգել, սա իմ սելֆոնի համարն է, միշտ ես հասանելի եմ եւ կարող եք իմ հետ կապնվել։ Լավ եղեք, ամփորձանք, մինչև մյուս հանդիպում։ Ստեսություն։ Life is life. Above can come back. Abo ara kelam portar.